Բաղրամյանի պողոտայում եմ, կենտրոնին կից, վաճառքի սեփական տուն եմ բերել, 8-րդ պոլիկլինիկայի հետևն ա, հայտնի Զիլի խանութի դիմացի մայթում, Բաղրամյանի մետրոյից 100 մետր վերև։ Գնամ նկարեմ, նայեք։ Էս տան բակային հատվածն ա, երկու կողմանի ա, Բաղրամյանից մուտք ու հետևից մուտք դեպի Փոսի դպրոց, ունենք փոքրիկ լողավազան, այսինքն ավտոկայանելու հատված, երկու հարկանի տուն ա, տերասա, բաց պատշգամբ 260 մետր, տուն ունի վերանորոգման կարիք։ Էս Բաղրամյանից այսինքն ուղիղ իջնում ենք, ավտոյով գալիս ենք, տեսեք, ստեղ կայանելու տեղն ա, էս շենքն ա։ Ներս ենք գնում, խնդրեմ, մտնում ենք տուն, առաջի հարկն ա, ունենք նախասրահ, երկրորդ հարկ բարձրացող աստիճանավանդակներ, հյուրասենյակ, ստենց նիշայի մեջ աթոռ սեղանն ա դրած, գալիս ենք հետևի բակի մուտքը, այստեղ բաղնիք և խոհանոց, խոհանոցից է դուրս ա գալի դեպի բակային հատված։ Բաղրամյանում սեփական տան վաճառք, երկրորդ հարկում եմ, ունենք երկկողմանի բաց պատշգամբներ, 261 քառակուսի, արժեքը 283 հազար, ունի վերանորոգման կարիք, բայց Բաղրամյանի Զիլիի դեմի մայթն ա։ Առաջին ննջարան, երկրորդ և երրորդ, սա բաց պատշգամբն ա դեպի Փոսի դպրոց նայող, բարձր առաստաղներ, մեծ նախասրահ, սանանգույց լոգասենյակ և երրորդ ննջասենյակը, որը ունի բաց պատշգամբ։